Մարդը հուզվալ ա այդ մոմենտին, ձեռն ինչ ելալ ա, շպրտալ ա, դա ինչ բան կա։ Բողոքի ակցիա ա կատարել, ուրիշ ոչ մի բան։ Իր փոխարեն լինեիք, ինչպես կվարվեիք։ Դուք էլ եք Արցախից ներողություն։ Հա, ես էլ եմ Արցախից, չգիտեմ։ Կարող էր ավելի ոչ մի բան չանեի կամ ավելի վատ անեի։ Ես այդ մոմենտում չգիտեմ։ Ճիշտ է, ես էլ ուրախ չեմ, որ իրան տեսնեի այնտեղ, բայց չգիտեմ։ Դուք եւս ընկերն եք պարոն Առուստամյանի։ Այո, երեխա ժամանակից։ Հələ տղա էլի ջայնացալ ա, լավ ա մին զենք չի շպրտալ, մին ծանր բան չի թողել, խոնձոր էլի միգուցե ձեռից էլ հանգել ասկի։ Ինք չես կարող, խոնձոր ալի ստի արել, թողել, ինչ անելու այդ։ Մարդիկ թքում են, մարդի երեսին ոչ մի բան չեն անում։ Հիմա ինքը ինչ ա մի խոնձոր ա գցալ, միգուցե աղուալ ա գցել ա այն մոմենտում, դա այնտեղ էր, ինչ անել, է։ Դե մի մեզ վնասատու, ոչ վնասատու մարդ ա, ոչ էլ վնասատու էլ դի մեծ։ Նորմալ ա, չպիտի ոչ մի բան էլ անեն։ Որպես պարոն Առուստամյանի մշտապես ուղեկցող ընկեր, ձեզ պարբերաբար տեսել եմ նաև դատարանում, կներկայանաք իրեն, ինչ հարազատ եք կամ ընկերն եք։ Ընկերն եմ, Առուստամյանի ընկերն եմ, ես գտնում եմ, որ ինքը հանցագործություն չի արել, խուլիգանություն չի արել, իր բողոքը ներկայացրել է, սովորական բողոք է։ Ոնց որ մնացածները կարտոշկա կխփեն, լոլիկ կխփեն, ինքն իր ձեռի տակի խնձոր ա եղել, շպրտել է, ասել է։ Հոչ իր հենց վրա չի կբառնալ, շպրտել է, էլի իր ակցիան արել է։ Երևի որ ես լինեի, ես էլ կանեի, որովհետև այնքան տուժված ենք, այնքան վատ վիճակում ենք, մամայի տարելիցն ա, ինքը նստած, մեկը խաշլամա ուտի, մեկը չգիտեմ ինչ անի, սխալ ա, սխալ ա։ Եթե մարդ կարողանում ա թքի, ոչ մի բան չանեն, մարդ կարողանում ա կարտոշկա շպրտի, ոչ մի բան չանեն, մարդ կարող ա մատերը ցույց տա ու ոչ մի բան չլինի, որ դա շատ անհարգալից ա, ստայլ ա, նույնն ա, նույն ակցիան ա, որը կարծեմ ոչ մի բան չի եղել, սովորական ակցիա ա եղել։ Մարդը իրա սրտի ուզածը ասել ա, ուզեցել ա ասի, չի ասել, չի ստացվել։ Տեղ չի հասել։ Այո։